Հարգասյուն սիրելի եղբայրներ քույրեր, Աստված ձեզ պահապան, Աստված ձեզ օրհնի։ Մենք գիտենք արդեն, շատերս լսել ենք, որ Աստված է ստեղծողը երկինքի և երկրի, և ամեն ինչ որ նրանցում կա։ Ուրեմն մենք, երբ որ մենք հենց սկզբից կարդում ենք ծնդոց գիրքը, ծնդոց առաջին խոսքից հենց սկզբից ասում է Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը և երկիրը անձև ու դատարկ էր և խավարկ էր անդունդի վրա և Աստծո հոգին շրջում էր ջրերի վրա։ Եվ սկսում է ասել, որ Աստված ինչեր ստեղծեց անել և ասում է Աստված ասած լույս լինի և լույս եղավ։ Եվ Աստված տեսա, որ լույսը բարի է։ Եվ Աստված բաժանեց և շարունակությունը խոսում է, այսինքն ամեն ստեղծագործունից հետո Աստված ասում է տեսա, որ բարի է, օրինակ 10-րդ խոսքը նորից ասում է Աստված տեսա, որ բարի է։ Եվ այդպես շարունակ ամեն ստեղծագործունից հետո ասում է Աստված տեսա, որ բարի է։ Եվ վերջում, որ ամեն ինչը առաջին կարելի ասել ստեղծագործում, որտեղ այս ամբողջ ստեղծագործումից հետո մենք տեսնում ենք Աստված դեռ ստեղծագործություն ունի։ Եվ ասում է 33-րդ խոսքում նորից տիրոջ խոսքը, որ խոսում է ստեղծագործությունը ավարտվեց և 31-ում ասում է Աստված տեսավ բոլորն ինչ, որ արել էր և ահա շատ բարի էր և իրիկուն և առավոտ եղավ 6-րդ օրը։ Իհարկե Աստված մեկ ուրիշ բարի գործ էլ արեց հանգիստ 7-րդ օր, որովհետև եկավ հանգիստ և այդ հանգստի օրն էլ բարի էր։ Եվ սիրելի եղբայրներ քույրեր, մենք տեսնում ենք, այո, Աստված ինչ որ անում էր բարի էր, ինչ որ անում էր, սակայն բաներ կան, որ մարդիկ չեն նկատում, օրինակ Աստծո ստեղծագործան գուցե ասեն լավը չի, բարի չի, բայց եթե հետաքրքրվեն նրա այդ գործերով, կտեսնեն, որ իրոք շատ բարի է։ Եվ այդպես Աստծո ստեղծագործությունը շարունակվում է, գալիս է նորից ժամանակները և Աստված տեսնում է, որ մարդիկ շատացան, լցվեցին Նոյի օրերին, սկսեցին չարություն անել, անգամ Աստծո դատաստանները բարի են, սիրելիներ։ Եվ ուրեմն մենք տեսնում ենք, որ Աստված մաքրեց երկիրը, ասինքն չարությունից, ասինքն բարի քարեց երկիրը նորից, չարությունը դատապարտեց, և դրանից հետո էլ նորից մարդիկ շատացան, եկավ հասավ արդեն ծնդոց 10-րդ գլխի մեջը, որ ասում է ծնունդներն են, ասենք Նոյի որդկանց, սերունդները, սերունդից սերունդ, և ասում է 9-րդ խոսքը, և ասում է 8-րդ խոսքը կներեք, և քուշը ծնեց Նեբրովտին, և սա սկսեց երկիրի վրա զորավոր լինել, և Յովայի առաջին մի զորավոր որսորդ եղավ։ Նրա համար ասում է Նեբրովտը, Նեբրովտի պես զորավոր որսորդ, և իհարկե ասում է, որ նա թագավորության սկիզբը Բաբիլոն, Արեք և Ակադը եղավ, քաղաներ և քաղաներ, որ Սենար երկրում էր։ Իհարկե հասկացում է, որ թագավորը ինքն էր, Աստված բարիք էր արել մարդկանց, որպեսզի ապրեն, սակայն մի չարություն արեցին, միաբանվեցին մարդիկ և մտածեցին տիրոջը հակառակ։ Տիրոջը հակառակ, նախ Աստված մարդկանց ստեղծել էր, որ իր հետ լինեն, իր հետ հաղորդ լինեն, իրենից չկտրվեն, նաև Աստված ասել է, աճեցեք, շատացեք, բոլոր երկիրը լցրեք։ Սա մեկ, բայց ամենակարևորը, որ Տերը երկրպագվի, իր փառքի համար էր ստեղծել։ Սակայն մարդիկ իրենց համար են մտածում, շեղվել են Աստծո ծրագրից, 11-րդ գլխում ծննդոցում մենք տեսնում ենք, իհարկե մարդիկ են խոսում, բայց սա
անկախ չէր թակավորից, ասենք Նեբրովտից, Նեմրութից, անկախ չէր այս միտքն ու ծրագիրը։ Ինչպես այսօր, օրինակ, մարդիկ իրենց համար ծրագիր են կազմում առաջնորդները և ասում են ժողովրդավարություն։ Ժողովուրդը այսպես է ուզում, բայց ժողովուրդը այդպես չի ուզում։ Իրենք ինչ ուզում են, ասում են, հայտարարում են, ժողովուրդն էլ համաձայնեցում են, ժողովուրդն ասում է ամեն։ Եվ հետո ասում են ժողովուրդը ուզեց։ Ոչ թե ժողովուրդը ուզեց, այլ ժողովուրդը համաձայնվեց։ Նմանապես այստեղ, այսինքն կարելի ասել առաջին ժողովրդավարությունը Նեմրութն արեց։ Բայց իբրեւ ժողովուրդը պիտի իշխե, բայց իրականության մեջ ժողովուրդը չպիտի իշխե։ Թագավորն Աստված, Աստված պիտի իշխե։ Ինչպես որ Աստված ասում է, այդպես պիտի լինի։ Եվ Աստված տեսա, որ նրանք հավաքվեցին և այսպես է գրված, և բոլոր երկրի լեզուն մեկ էր, առաջին խոսքից եմ կարդում 11-ին, որ նրանք արևելքից չվեցին, Սենար երկրում մի դաշտ գտան և այնտեղ բնակվեցին, ասպես չէ, Սենար երկրում է Նեմրութի թագավորությունն էր։ Եվ իրար ասեցին, եկեք աղյուսներ շինենք, կրակով այրենք, և աղյուսները նրանց համար քարի տեղ էան, և կուպրը նրանց համար ցեխի տեղ։ Եվ ասեցին, եկեք մեզ համար քաղաք շինենք և մի աշտարակ, և նրա գլուխը մինչև երկինք լինի, և մեզ համար անուն ստանանք, որպիսի չցվրեն երկրի երեսի վրա։ Եվ Տերը իջա մարդկանց որդիներ շինած քաղաքը և աշտարակը տեսնելու։ Նախ մենք արդեն տեսնում ենք, որ շեղվեցին Տիրոջ ծրագրից, մեզ համար անուն ստանանք, անուն ստանանք, սա շատ ուսուցանող է, զգուշացնող է։ Հետո կշարունակեմ, իհարկե, ասեցի, որ Աստված մարդուն ստեղծել իր փառքի համար, ամեն ինչ պետք է անեն, ինչպես Սուրբ Գիրքը ասում է, թե ուտեք, թե խմեք, ինչ էր, որ անեք, ամեն բան արեք Աստծո փառքի համար, բայց մենք տեսնում ենք, այս ժողովուրդը ամեն բան չէր անում Աստծո փառքի համար, մեր փառքի համար, մեր համար անուն շինենք, մեր համար ոնց ասես փառք վաստակենք։ Եվ արդեն շեղվեցին նպատակներից իրենց գոյության նպատակից, որտեղ իրենց գոյության նպատակը պետք է ճանաչեն իրենց ստեղծողին, որ հորից առավել է, թագավորից առավել է, ամեն ինչից առավել է։ Ընդհանրապես, երբ որ մարդը նվեր է ստանում, շնոր է ստանում, երբեք այսպես չի, որ նվեր է, նվեր տվողից մեծ լինի։ Բայց հաճախակի մարդիկ նվերը, ստացած նվերը ավելի են հարգում սիրում, քան նվեր տվողին։ Օրինակ, այսօր մենք տեսնում ենք ազգություն, ցեղեր, լեզուներ, տարբեր բարիքներ, բայց մեկ էլ մարդիկ կան, ինչ են դառնում ազգակրոն, ազգապաշտ, ցեղապաշտ կամ անձնապաշտ, իրենց թագավորություն են ստեղծում, ինչպես այսօր մենք տեսնում ենք երկրի վրա, ուզում են միապետություն ստեղծել, ամբողջ երկիրը լինի մեկ թագավորություն, իրենց թագավորությունը ծրագրողների, ինչպես որ շատ ձայնագրությունների մեջ, նկարանումների մեջ կա, ասում է, իրենք իրենց Աստծո տեղ են դնում, ասում է, դե այդ ծրագիրը մենք ենք դնում, մենք ենք ծրագրում, ով ծրագրում է, ով կառավարում են, իբրև թե նա է Աստված, բայց այդպես չի։ Իրական Աստվածը ստեղծող է, հավիտենական է, Տեր է, ամենակարող է։ Եվ մարդիկ ինչ են անում, թողած Աստծո ծրագիրը այս պատմության նման իրենց համար են անուն ման գալիս։ Եվ իրենք համարում են, որ իրենք պետք է լինեն ամենաշատը նվիրված իրենց փառքին, իրենց ժողովրդին, էլի թող նվիրվեն, բայց ամեն ինչից վեր կա, Աստված կա։ Ուրեմն, ժողովուրդ ջան, մենք տեսնում ենք, որ Աստված իջավ, ասում են, նայելու, տեսնելու նրանց շինած քաղաքը և աշտարակը։ Եվ ասում է, երբ որ նրանք իջան, ասում է, վեցերորդ խոսքում Աստված իջավ նայելու, ասում է, ահա, մեկ ազգ է երկիր և մեկ լեզու։ Եվ նրանց համար դժվար չէ շինել, և հիմա նրանց համար դժվար չի լինի ինչ-որ խորեցին շինելու։ Եկեք իշնենք և այնտեղ նրանց լեզու խառնենք, որ իրար չհասկանան։
Եվ Աստված այնտեղ նրանց ցրեց բոլոր երկրի երեսի վրա եւ քաղաք շինել դադարեց, որովհետեւ նրանց վասվորը եւ այդ տեղի անունը Բաբիլոն կոչվեց, որ խառնակություն է կոչվում, եւ այնտեղ նրանք ցրեցին ամբողջ երկրի 31. Աստված նոմի գործ էլ արեց, մի ստեղծագործություն էլ արեց, մինչեւ այդ ասում եմ ամբողջ երկիրը մեկ ազգ, մեկ լեզու էր. Երկու ազգ չկար, երեք ազգ չկար, բոլորը մեկ ազգ էին, մեկ լեզու էին. Եվ այդ բոլորը իրար հետ միասին որոշեցին, ասենք շեղվեցին Աստծո կամքից եւ գնացին ինչ արեցին, ստեղծեցին իրենց համար մի քաղաք եւ աշտարակ։ Ուրեմն եւ այդ աշտարակը քաղաք իրենց փարքի եւ ինչպես նաեւ հակառակ Աստծոյն ծրագրի, որ Աստծո ասել էր. աճեցեք, շատացեք, բոլոր երկիրը լցրեք։ Սակայն նրանք ասում են, չէ, որ ստերը ծվրվենք, ուրիշտեղ պետք չի մեզ գնալ, այստեղ մնանք, այստեղ ավաքվենք, այստեղ ամեն ինչը անենք։ Եվ ես ուզում եմ կարդալ իհարկե Աստծո ծրագրից մեկ հատված են, ժողովուրդ, օրինակ Գործկառաքելոց 17-ում այսպիսի խոսք կա գրված, 17-ի 24-ից 28-ն եմ կարդում, ուրեմն, ասում եմ, այն Աստված, որ աշխարհս և ամեն բան, որ նրանում կա, նա երկինքի և երկրի տերը լինելով ձեռագործ տաճարներում չի մնակում, և ոչ էլ մարդկանց ձեռքով պաշտում է իբրև դեմ մի բանի կարոտ, նա է ամենին կյանք և շունչ և ամեն բան տվողը, և նա մեկ արունից մարդկանց բոլոր ազգերն արավ, որ երկրի բոլոր երեսի վրա բնակվեն, որոշված ժամանակներում նրանց բնակության սահմաններ հաստատեց, որ Աստծուն խնդրեն և լինի, որ խարխապեն, նրանք գտնեն, թեև ինքը որ մեզանից հեռու չէ, որտեղ մենք նրանով ենք ապրում, շարժվում և կանք և շարունակում է, բայց ուշադրություն դարձեք Աստծո այս ծրագրին, որ ասում են, նա բոլոր ազգերը մեկ արուրից արարեց, սա էլ էր առաջագործում, այո, թեև դա առաջին 6 օրվա մեջ չէր, հետագայում էր, բայց նորից Աստծո գործ, Աստծո ստեղծագործություն, և ասում է, Աստված ինչու ստեղծեց, ինչ-որ մի նպատակ բացում է այստեղ, նա մեկ արունից մարդկանց բոլոր ազգերը արա, որ երկրի բոլոր երեսի վրա բնակվեն և սահմաններ որոշեց, Աստված որոշեց ամբողջ երկրագնդի վրա բնակվեն, բայց մենք տեսնում ենք, որ Նեմրութի թագավորության ժամանակ ասում էր, չէ, այստեղ լինենք, այսինքն նրանց միտքը չէր բավարարում, որ հնարավոր է ամբողջ երկիրը լցնեն, բայց Աստված արդեն ասել էր, արդեն ասել էր, ուրեմն Աստված թող ձեզ օրհնի, մենք պետք է մտածենք, այո, ինչ որ անում ենք, ինչպես հիշեցեցի, թե ուտենք, թե խմենք, ինչ էլ որ անենք, ամեն բան անենք Աստծո փառքի համար, ինչպես որ գրված է, բայց այսօր մենք տեսնում ենք, շատ ժամանակ աշխատանք փնտրելը վատ չի, շոր առնելը վատ չի, և այլ, և այլ, և այլ, բայց արդյոք, ովքերս ենք, որ մտածում ենք, ամեն ինչ անեմ, ինչ որ անում եմ, հակնեմ, ուտեմ, խմեմ, ճանապարհ գնամ, աշխատանք գտնեմ, ինչ որ անեմ, Աստծո փառքի համար լինի, գուցե շատերիս, մեզանց շատերի, ասենք ասած, տրամաբանության մեջ չտեղավորվել այս խոսքը, ինչպես կարելի այդպես անել, լավ ես ինձ համար հաց եմ ուտում, ինձ համար շոր եմ առում, այո, Պողոսը ասում է, այո, եթե ուտես էլ, նենց արա, որ գայթակղություն չտնես դիմացինիդ համար, կամ շոր ես ակնում, գայթակղություն չտնես քո դիմացինի համար, բայց մարդիկ ինչ են անում, հակնում են, ինչպես ես պետք է, թե ով կգայթակղվի իրենց ստրտում ասած հերնել անիծած, իհարկե նրանք ես պատասխանը կստանան Աստծուց, Աստված ձեզ օրհնի, ուրեմն ինչ է կատարվում նորից, մենք տեսնում ենք, որ Աստված
որոշել է, որպեսի ժամանակ առ ժամանակ այո գործեր անի, ինչպես այստեղ այս գործ, այս ստեղծագործություն արեց, ազգեր ստեղծեց, եւ քանի որ Աստված ստեղծեց, կարդացի Աստծո ամեն արածը բարի է, եւ ոչ թե միայն բարի, այլ շատ բարի է, ուրեմն այսօր այո մենք տեսնում ենք շատ ազգեր իրար չեն սիրում, շատ ազգեր իրար չեն հարգում, բայց Աստված է ստեղծել, անկախ դրանից թե որ ազգի մեջ շատ են ավելի շատ վատություն անող մարդիկ, չարություն անող մարդիկ, մենք չպետք է շփոթենք նրանց Աստծո ստեղծած լեզվի կամ ժողովրդի հետ. Աստված ստեղծել է, բարի է ստեղծել, թե մարդիկ չարություն են անում, այո, Աստված լեզու է ստեղծել, հնչյուն է ստեղծել, Աստված ձեռքով ոտ է ստեղծել, մարդ վերցում է ձեռքով ոտ չարություն է անում, պատկերացրեք մեկը դանակ է ստեղծել, հաց կդրելու եւ այլ բարի գործեր անել, բայց ինչ որ մեկն է վերցում է դանակով չարություն է անում, չի նշանակում որ դանակը բարի չի, այդ դանակը սխալ գործողության մեջ դնողն է չար, ոչ թե դանակը բարի չի, նմանապես լեզուն բարի է, մարդիկ են չարաչար գործածում, անիծում են այդ լեզվով, Աստծո ստեղծած լեզվով, անից անեսք են անում, հայություն են անում, այդ ձեռքերով, ոտքերով չարություն ու արնայեղություն են անում եւ այլ եւ այլ, ուրեմն մենք պետք է իմանանք ինչ ազգեր որ կան երկրի վրա, որ լեզուն եւ այդ ծրագիրը բարի է, որ Աստված է ստեղծել. Անգամ կարելի է մեկը հարցնի, ինչով էր բարի, այո, մարդիկ հավաքվել էին չարություն անելու, Աստծո ծրագրին հակառակելու, իբրև իրենց համար փառք փնտրելու, եւ Աստված խառնեց լեզուները, ստեղծեցին նոր լեզուներ եւ դարձան ազգեր, այսինքն ինչ գործ արեց, մի բարի գործ արեց, չարության դեմը կանգնեց Աստծո ստեղծագործությունը, լեզուները դարձան պատճառ, որ չարությունը դադարեց, բարի էր թե ոչ, բարի էր, բայց հիմա մարդիկ նորից մտածում են ոնց անեն, որ նորից բոլոր երկրում հասանելի լինի իրենց խոսքը, իրենց լեզուն, եթե բարի գործի համար են անում, շատ բարի, Աստված կորցնի, իսկ եթե չարություն անելու, իրենց իշխանությունը հաստատելու, իրենց թագավորությունը հաստատելու կամ ոնց ասած իրենց չարության ծրագրերը տարածելու համար են անում, Աստված հակառակ է, եւ սա, այսինքն այս Բաբիլոնի պատմությունը մեզ համար մարգարյական պատմություն է, Աստված ոչ թե մի գործ էր արեց ու անցավ էլ վերջացավ, չէ, սրանով ցույց տվեց իր ով լինելը եւ ինչ հավանել կամ չհավանելը, իր բնավորությունը ցույց տվեց, եւ Աստված միշտ պատրաստ է հակառակվելու չարիքին, բարիք ստեղծելու. Հիմա եթե երկրի վրա կան չարության ծրագրեր, որ չարություն անեն հենց Աստծո տվածով, լեզվով, իշխանությունով, ուժով, ուղեղով, Աստծո ոսկով, արծաթով եւ այլ, ամբողջ երկիրը Տիրոջ ստեղծածն է, ուրեմն ինչ պիտի անի, ինչպես այն ժամանակ վարվեց, որտեղ ասում Աստված երեկ, այսօր եւ հավիտյան նույնն է, Աստված չի փոխվում, Աստված ինչ որ չի հավանել այն ժամանակ, հիմա էլ չի հավանում, ինչ որ հավանում է այդ ժամանակ, հիմա էլ է հավանում, ուրեմն նման մի պատմություն տեղի ունենալու այսօր, հիմա մարդիկ համաշխարային ծրագրեր են կազմել, համաշխարային օրենքներ են դնում, համաշխարային կարգ ու կանոններ, գործողություններ են դնում, որպիսի իրենց անուն, իրենց փառք, իրենց իշխանությունը հաստատեն, իրենց հարստացնեն, շատերին իհարկե տրորեն ու կուլտան իրենց ճանապարհին, որովհետև այդպես է նրանց պետք, որպեսզի հասնեն իրենց փառքին ու թագավորության, բայց Աստված այդպես չի անում, Աստված կանգնելու է եւ ոչ թե միայն խառնելու է լեզուները, անգամ Աստված խոստացել է, որ պատժի
Հենց խորհրդով Բաբիլոն գոյություն ունի Սուրբ Գրքի մեջ, արդեն երբ որ Բաբիլոն շատ հատվածներում կա, դրանց մասին շատ եմ խոսել, հիմա չեմ ուզում ասել, որ Աստված երբ որ խոսում էր Բաբիլոնի մասին, նորից նոր Բաբիլոնի մասին, այդ ժամանակ արդեն Բաբիլոնը չկար, անգամ Ասորստանը չկար. Ինչ նոր Բաբիլոնի մասին է? Հայտնության մեջ էլ Տերը խոսում է Բաբիլոնի մասին, բայց Բաբիլոն չկար. Քաղաք, պետություն, եւ այլ, եւ այլ. Նոր Բաբիլոն, խորհրդով մեծ Բաբիլոն, բայց մենք այսօր տեսնում ենք, որ կա Բաբիլոն. Հենց այդ խորհրդով Բաբիլոնը, ինչպես որ 15 թվին Հայաստանի առաջին նախագահ խոսեց Բաբիլոնի շինարարներ, այդ որտեղ է այդ Բաբիլոնը? Ուրեմն իրանք ունեն Բաբիլոն եւ կառուցում են Բաբիլոն եւ Աշտարակ. Իրենք էլ են շինարարներն են, բանվորներ կան, բայց ուզում եմ հիշեցնել թե նրան, թե բոլորին, որ Աստված կա վերևը։ Եվ մանավանդ, որ Աստված գործակալություն, Աստված մեզանից հեռու չի։ Բոլոր ազգերը նա սեփականությունն են, բոլորի համար Աստված մտածում է, եւ Աստված նորից վարվելու է այս Բաբիլոնի դեմ իր սրբությամբ, իր արդարությամբ եւ իր դատաստանով։ Այնպես չի, որ քանի հազար տարի առաջ Աստված Բաբիլոնի ծրագրին հակառակվեց, այսօրվա Բաբիլոնին չի հակառակվելու։ Մանա Դանիելի մարգարության մեջ գրած է, որ ոտքերին խփեց կավին ու երկաթին, եւ ազգերը եւ ժողովուրդները իրարից ցրվեցին։ Եվ այդ կառուցած միությունը քանդվեց, թագավորությունը քանդվեց։ Ուրեմն մենք ինչ որ անենք, վախենանք Աստծուց, Աստված կբռնի ամեն մեղավորի։ Հնարավոր չի մեկը մեղ գործի ու փախնի որևէ երկիր ու ասի, ես կորա Աստծո աչքերից, տեսադաշտից։ Ասում է, Աստված դիտում է բոլոր երկիրը, որ ամենքին հատուցի իր գործերի պես։ Մեր տեղը փոխելով, Աստծո տեսադաշտից չենք փախչելու։ Մենք մեր անունը փոխենք, ազգություն փոխենք, օրինակ եմ ասում, ինչ էլ որ անենք, մարդկանց կարող է, մարդկանցից քողարկենք, բայց Աստծո աչքից ոչ ոք չի քողարկի։ Ասում եմ, մահն էլ անգամ մարդուն չի քողարկի Աստծո աչքերից։ Երբ որ մարդիկ մոտեցան, խոսում էին հարության մասին, կա թե չկա, Տերը մի խոսք ասեց, հիշեցրեց այն խոսքը, որ Աստծո կողմից Մովսեսին ասվել էր, ես եմ Աբրահամի, Իսահակի եւ Հակոբի Աստվածը, եւ ասեց, Աստված մեռելների Աստվածը չի։ Բոլորը գիտեին, թե Հակոբը մեռավ, Իսահակը եւ Աբրահամը, նրանք չկան, կորան, գնացին, բայց Հիսուսը մի բացահայտում է անում, Աստված մեռելների Աստված չէ, եթե նրանք մեռած, պերծած, վերջացած լինեին, Աստված չէր ասելու, ես Հակոբ, Աբրահամի, Իսահակի եւ Հակոբի Աստվածն եմ։ Նշանակում է, նրանք գոյություն ունեն եւ Աստծո ներկայության մեջ են, Աստծո աչքերի առաջ են, եւ Աստծո նրանց տեսնում է, ինչպես որ բոլորին, անգամ շատերը Հիսուսի ժամանակ, որ խոցեցին Տեր Հիսուսին, հիմա չկան, չէ՞, կարծես թե մեռան, պրծան, բայց Տերը մի հայտարարություն արեց, ես ամպերով պիտի գամ եւ ամեն աչք ինձ պիտի տեսնի, անգամ նրան խոցողներն էլ պետք է տեսնեն նրան։ Բայց ուր են խոցողները? Մեզ համար չկան, բայց նրանք չեն վերջանում, մահ ընդհանրապես մի կամուրջը, որ այս աշխարհից տեղափոխում են հանդերձալ աշխարհ, ոմանք դեպի, ոնց ասած, փրկություն, ոմանք դեպի դատաստան, բայց եւ այնպես կան, կան եւ ամեն աշք տեսնի Քրիստոսի գալուստը, Քրիստոսի դատաստանը, որովհետև նա ամենքին տեսնում է։ Ուրեմն այս վերջին օրերը, ասում է, որքան մոտենում է
Քրիստոսի գալսյան օրը այդքան ավելի զգուշ ու ուշադիր ու արթուն լինենք, որ չլինա հանկարծակի գա եւ մեզ այն վիճակի մեջ բռնի, որ արժան լինենք հանկարծ դատաստանի։ Փառք Հիսուսին, փառք Աստծուն, փառք Սուրբ Հոգուն, փառք Սուրբ Եռամիասնությանը,